Միացյալ Նահանգներում իշխանությունները շարունակում են միջոցներ ձեռնարկել կորոնավիրուսի դեմ։ Նախորդին ուրի մեջ մտած Եվրոպայից ԱՄՆ ուղևորվելու 1 ամսվա արգելքն ընդլայնվեց, ներառելով Մեծ Բրիտանիան և Իռլանդիան։ ԱՄՆ-ում 2 շաբթի օրվա դրությամբ կորոնավիրուսով հիվանդների թիվը հասավ ավելի քան 3700-ի, զոհերի թիվը մոտ 70-ն է։ Հիվանդության դեպքեր են գրանցվել գրեթե բոլոր նահանգներում, ԱՄՆ տարածքներում, բացառությամբ արևմտյան Վիրջինիա։ Դաշնային իշխանությունները կոչ են անում քաղաքացիներին հանրային տարածություն պահպանել։ Նահանգներում տեղական իշխանությունները միջոցներ են ձեռնարկում սահմանափակելով հանրային ակտիվությունը։ Միշակ նահանգներում, մասնավորապես Կալիֆոռնիա, Նյու Յորքում և այլուր, փակվում են ռեստորանները, կինոթատրոնները, մարզասրանները և այլ հանրային վայրեր։ Շատ նահանգներում մոտ 1 ամսով փակվել են բոլոր կրթական հաստատությունները, իսկ աշխատանքային գործունեությունը կազմակերպվում է տնային պայմաններում։ Ոլորտի փորձագետները ողջունում են արտակարգ միջոցառումները, որոնք կօգնեն կանխելու հետագա տարածումը։ Վարակիչ ու ալերգիկ հիվանդությունների ազգային ինստիտուտի տնօրեն Էնտոնի Ֆաուսին ընդգծել է, որ սպասվում է իրավիճակի վատ տարածում, չնայած իշխանությունների պնդմանը, որ վիճակը վերահսկելի է։ Նախագահ Տրամպը կոչ է արել պահպանել հանրապետություն և վստահեցրել, որ սննդի մատակարարման հարցում չեն լինի խնդիրներ։ Հայտնի է նաև, որ 2 շաբթի օրը կմեկնարկեն կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առաջին փորձարկումները, այն մշակել է բոստոնյան Մոդեռնա ընկերությունը, որի հիմնադիրն է ամերիկահայ Նուբարաֆեյանը։ Կորոնավիրուսի դեմ ծանր պայքարին մղում նաև եվրոպական երկրները, Եվրամիությունը քննարկում է Շենգենագոտու փակման հնարավորությունը։ Իտալիան, որն աշխարհում 2-րդ ամենաշատ ուժած երկիրն է Չինաստանից հետո, շարունակում է մնալ ակելափակման տակ։ Այս կիրակի երկրում գրանցվել են մահացության 368 նոր դեպքեր։ Կորոնավիրուսից մահացածների ընդհանուր թիվը անցել է 1800-ը։ Այս պահին կան 24000 հիվանդներ։ Երկրի վարչապետի խոսքերով համաճարակը նոր իրականություն է թերագրում, այն հաղթահարելուց հետո անհրաժեշտ է լինելու վերականգնողական ծրագիր։ Վարչապետը կոչ է արել այժմ հետևել արգելքների մասին բոլոր կանոններին։ Ֆրանսիան և Գերմանիան ևս միջոցներ են ձեռնարկում համաճարակի դեմ։ Գերմանիան հայտարարել է իր սահմանների փակման մասին։ Դրանից առաջ այս քայլին են դիմել Ֆրանսիան, Շվեյցարիա, Նիդերլանդներն ու այլ եվրոպական երկրները։ Ֆրանսիայի իշխանությունները ավելի են խստացնում հանրային կյանքի արգելքներն այն բանից հետո, երբ առողջապահության ոլորտի պատասխանատուները հայտարարեցին, որ վիճակը վատթարանում է շատ արագ։ Իսպանիան այս պահին Իտալիայից հետո 2-րդ ամենաշատ հիվանդներ ունեցող երկիրն է, այստեղ հաստատվել է ավելի քան 7800 դեպք, գրանցվել է 292 մահ։ Ոստիկանությունն ու բանակային ուժերը ծառայություն են իրականացնում փողոցներով, հայտնի է, որ մոտ 200 մարդ ենթարկվել է վարչական տուգանքի կարանտինի ռեժիմը խախտելու համար։ 2 շաբթի օրը Հայաստանում կորոնավիրուսով հիվանդների թիվը հասավ 52-ի։ Կառավարության որոշմամբ ողջ տարածքում մինչև ապրիլի 14-ը սահմանվեց արտակարգ դրություն, որի ռեժիմի միասնական ղեկավարման համար ստեղծում է կենտրոնացած մարմին փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գլխավորությամբ, հատուկ նիստ է գումարել ազգային ժողովը։ Արտակարգ դրության պայմաններում չեղարկվում են շատ միջոցառումներ, որոնց թվում է նաև սահմանադրական փոփոխությունների մասին հանրակրվեն, որը կկայանա արտակարգ դրության դադարեցումից 50-60 օր անց։ 2 շաբաթով դադարեցվել են ուղևորափոխադրումները Ռուսաստանի հետ։ Դրանից առաջ նման որոշում էր կայացվել նաև Իրանի վերաբերյալ, որը համաճարակից ամենաշատը ուժած երկրներից մեկն է։ Այս պայմաններությամբ այստեղ հիվանդների թիվն ավելի քան 14000 է։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում կորոնավիրուսից մահացել է 129 մարդ, զոհերի թիվը հասցնելով 853-ի։ Հայտնի է, որ մահացածների թվում են 12 պետական և քաղաքական բարձրաստիճան այրեր, այդ թվում բարձագույն հոգևոր խորհրդի անդամ Այաթոլլահ Հաշեմ Գոլփայեգանին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։